Եվրոդաշնքի տեխնացուն հավաքեց մոտավորապես նույնքան ձայներ, որքան հավաքեց Եվրոդաշինքը ստորագրահավաքի ժամանակ Գյումրիում 2000-ից մի քիչ շատ։ Պես որ ասել, որ Եվրոդաշինքը պարտվեց այս առումով ոչ թե այս առումով պարտվեց Եվրոդաշինքը, այստեղ ավելի կարևորը ով է հաղթել, ոչ ոք չի հաղթել, պարտվել է Հայաստանը։ Բայց ես կարծում եմ ավելի կարևոր է հասկանալ ոչ թե ով հաղթեց, ով պարտվեց, այլ ինչու է այդպես կատարվել, ինչու է պատահել հենց այն ինչ պատահել է Գյումրիում, եւ այդ դեպքում մենք պետք է խոստովանենք, որ Գյումրիում մենք տեսանք շարունակությունը այն շատ մեծ գլոբալ գործընթացի, որը Գյումրիում չի որ սկսվել է, որի օրինակը մենք տեսել ենք նաև Երևանում 23 թվականի սեպտեմբերին, երբ նույնպես քաղաքապետարանի ավագանու ընտրություններում գրեթե հաղթում էին այն պրոռուսական ուժերը, որոնք հաղթեցին այս անգամ նաև Գյումրիում, բայց արդյոք դա նշանակում է, որ Ռուսաստանը հաղթեց Գյումրիում եւ ինչպես շատերն են դառնությամբ կատակում, Գյումրին կրկին դառնում է Լեննագան։ Խնդիրն մի քիչ ավելի բարդ է։ Ես կարծում եմ, որ ասելով գլոբալ գործընթացից նկատի չունի Երևանը եւ Գյումրին, ինչպես Հայաստանի գլոբուսը, ոչ։ Ես նկատի ունեմ այն, որ 20 թվականից հետո ողջ աշխարհում, ոչ միայն Հայաստանում, որտեղ Հայաստանի համար 20 թվականը դա նախ եւ առաջ պատերազմ է, աշխարհում դա կոവിഡ്ն է, առաջնահերթ խնդիրը։ Եվ 20 թվականից հետո ամենուրեք ամբողջ աշխարհում, Եվրոպայում եւ Միացյալ Նահանգներում, Հարավային Ամերիկայում, Ավստրալիայում տեղի է ունենում իշխանափոխություն։ Տեղի է ունենում այն, ինչ կարելի է անվանել հասարակության ամբոստությունը էլիտաների դեմ, գործող էլիտաների պարտությունն է։ Ահա ով է պարտվել։ Ամենտեղ, ինչպես նաեւ Հայաստանում, պարտվում են ակտուալ, այսպես կոչված, գործող էլիտաներ, այդպես որ սա գործող իշխանությունների ժխտումն է։ Ողջ աշխարհում կրկնում եմ, անցյալ ամռան ամիսներին մենք դա տեսել ենք Եվրոպայում, երբ որ մեկը մյուսի հետևից սենսացիոն թվացող իրադարձություններ են կատարում Բելգիայում եւ Ավստրիայում, Նիդերլանդներում եւ Գերմանիայում, Ֆրանսիայում անգամ, Ֆրանսիայում ճիշտ է Մակրոնին հաջողվեց վերջի պահին Մարի Լե Պենին պարտության մատնել մեծ եւ բարդ քաղաքական գործողության շնորհիվ նա սոցիալիստների հետ կնքեց գործարք եւ իմիջիալոց ինչու է Մարի Լե Պենի անունը տվեցի, որովհետեւ նույն օրը ինչ հայտնի դարձավ, դեռևս հայտնի չէր, որ Վարդան Ղուկասյանը, այս Վարդան Ղուկասյանը, դեռ մենք ունենք երկու Վարդան Ղուկասյան եւ դա էլ է ճակատագրի հեգնանք։ Մեզ Աստված նույն անունով պատահական չէ, որ երկու կերպար ուղարկում է գրեթե նույն դաշտից ասելու համար, որ մի անգամ եթե չհասկացաք, մի անգամ էլ եմ նույնը ասում, նույն անունով եւ նույն փաստորեն հռետորաբանությամբ, նույն այդ մարտնչող դեմագոգիայի դաշտից։ Ահա ինչին է պարտվում դեմոկրատիան։ Դեմոկրատիան չի պարտվում դիկտատուրային, ժողովրդավարությունը ոչ թե բռնապետությանն է միանգամից պարտվում։ Դեմոկրատիան սկզբից դառնում է դեմագոգիա, ամբողջահաճույություն, ամբողջավարություն, եւ դա տեղի է ունենում Հայաստանում, ընդ որում երկու կողմից։ Ժողովրդավարությունը, որը իր վրա վերցրել էր որպես դրոշ Նիկոլ Փաշինյանը, շատ արագ վերածվեց դեմագոգիայի, այսինքն մի համակարգի, որտեղ խոսքերը այլևս ոչինչ չեն նշանակում, որտեղ ամբողջահաճո կարգախոսները իրականություն չեն դառնում, նրա ասած ոչ մի մուկ, ոչ մի ձուկ չի պլստա, շատ էլ լավ եւ ձկները եւ մկները պլստացին, իրենք վերադառնում են իշխանության, դա հենց այն ինչ կատարվեց նաեւ Գյումրիում, նաեւ Երևանում եւ Վանաձորում եւ Գորիսում ամենտեղ։ Եվ երկրորդը նույն ամբողջահաճությունը, նույն դեմագոգիան հաղթում է հակառակ դաշտում եւ մարդիկ ովքեր հաղթել են, կարծես թե կամ հիմա
պայմանավորվում են համատեղ հաղթանակի մասին, վենդետայի, չգիտեմ էլ ինչի միջոցով, այդ մարդիկ փաստորեն ներկայացնում են նույն դաշտը, դեմագոգիայի դաշտը։ Այսինքն, եթե հարցնենք ով է պարտվել է դեմոկրատիան, ով է հաղթել, առայժմ հաղթել է դեմագոգիան։ Եթե այսպես շարունակվի, դեմագոգիան միշտ ավարտվում է դիկտատուրայով, բռնապետությամբ։ Մենք դա տեսել ենք Վրաստանում, հարևան Վրաստանում, մենք դա ինչ որտեղ տեսնում ենք նաև Միացյալ Նահանգներում։ Այսինքն, մեծ հաշվով Վարդան Ղուկասյանը նույն հոսանքի շարունակությունն է, ինչը գլոբալ առումով ներկայացնում է նաև Դոնալդ Թրամփը։ Ես նրանց չեմ համեմատում, ես ասում եմ, որ դա նույն տրամաբանությունն է։ ԿՊ-ի հաղթանակի դեպքում նույնպես դուք կասեիք, որ հաղթել է, կամ դուք կասեիք, որ հաղթել է դեմոկրատիան, թե նույն բանը կասեիք։ Իհարկե ես կասեի, որ հաղթել է դեմագոգիան, որովհետև այն ինչ մենք տեսնում ենք Երևանից մինչև ցանկացած վայր, որտեղ ԿՊ-ն շարունակում է իշխել կամ փորձում է վերադարձնել իրեն իշխանությունը կորսվող, դրա ապացույցն է, որ նույն օրը Գյումրիի հետ միասին ջախջախիչ պարտություն ԿՊ-ն կրեց նաև Փարաքարում, այնտեղ ընդ որում ոչ թե վենդետայի կամ ոչ թե ինչ որ պայմանավորվածության, այլ 56% շրնդալից առավելություն է մեր պայմաններում ստացավ բացարձակապես մարգինալ կուսակցության ներկայացիչը, որի մասին շատերը մոռացել են նաև, եւ որի հովանավորը հիմա բոլորովին այլ իմաստով է կարևոր Հայաստանին, նա դատվում է Բաքվում։ Եվ դա չէ, որ հաղթանակ է բերել այդ կուսակցության ներկայացին, այլ մեկ սկզբունքը ամենտեղ ԿՊ-ն պետք է պարտվի, պահանջում է հասարակության մեծամասնությունը։ Դա նաև այն է, ինչ լսել ենք մենք անընդհատ, լսում ենք Երևանում, լսում ենք Գյումրիում եւ ելի կլսենք։ Այսինքն օրակարգում իշխանափոխությունն է եւ այդ իշխանափոխությունը պետք է լինի սահմանադրական ընտրությունների միջոցով։ Ընտրություններով փաստորեն ԿՊ-ն չի կարող հաղթել, մենք դա տեսել ենք Երևանում, քաղաքապետարան ընտրություններում, հիշենք, որ մեկ այլ Վարդան Ղուկասյանն է փաստորեն որոշիչ դեր խաղացել այդ բալանսի դեպքում։ Մենք դա չենք մոռացել, չէ՞։ Հիմա մեկ այլ Վարդան Ղուկասյանը փաստորեն գրքին ինչ որ գործարքների հաշվին դառնում է ըստ երևույթի կարող է դառնալ, դեռ չգիտեմ ինչպես կլինի, հուսամ, որ նոր ընտրություններ կնշանակվեն արտահերթ, բայց այնուամենայնիվ այս պահին մենք տեսնում ենք, որ Հայաստանի երկրորդ քաղաքը հասել է այն ուժերի ձեռքը, որոնք փաստորեն դեմագոգիան դարձրել են իրենց գաղափարախոսությունը։ Հայաստանը, եթե մնում է պետություն, միևնույն է շարունակելու է իր եվրոինտեգրման գործընթացը եւ դրա վկայությունն է, որ հենց այսօր ինձ ստորագրվեց նախագահի կողմից այդ ֆորմալ կերպով օրենքը, որ մեզ այցելեց հենց այսօրին Գերմանիայի նախագահը, որ Եվրամիությունը տարբեր մակարդակներով ողջունում է եվրոինտեգրումը, Գյումրին ուղղակի կարող էր դառնալ առաջին եվրոպական քաղաքը, բայց այդ առաջարկը մեր կողմից արված Գյումրին մերժեց, որովհետև այլ խնդիրները որպես առաջնային դիտում գյումրեցին։ Այն գյումրեցիները, որոնք որոշեցին դուրս գալ եւ այդ կիրակի օրը մոտենալ ընտրական ցիկլերին։